Այսօր հաստատ Նապոլեոն Բոնապարտը ռազմական գործողություններ չեր սկսի, ուրբաթ 13 համընկնումից վախենում են նաև Բիսմարկը, Ռուզվելտը, Ֆրոյդը։ Հայտնին են իրենց սնահավատությամբ չեն զիջում հատկապես ամերիկացիները, քանի որ նյույորքյան շատ շենքերում բացակայում է 13-րդ հարկը, իսկ որոշ ամերիկյան ավիաընկերություններ չվացուցակից ընդհանրապես հանել են 13 թիվը։ Հայաստանցիներից շատերն ի տարբերություն ամերիկացիների պարզվում է այսօր անգամ մոռացել են այդ համընկման մասին։ Շատ լավ օր եմ ունեցել, այնպես որ հանգիստ եղի, իսկ բաների հասկացություն չեմ դարձնում։ Չեմ հավատում տենց բաների ինչոր չեմ վերաբերվում դրան։ Օր-օր այս տարբերություն։ 2013 թվականի վերջին ուրբաթ 13-ին անգամ նորապսակներ են եղել։ Այսօր եկեղեցու մարդիկ եկան, պսակադրվեցին, մկրտություն կատարվեց, երեխան 45-ից այսօր օրնություն ստացավ եկեղեցու։ Հայ առաքելական եկեղեցու սպասավորը խորհուրդ է տալիս տուրք չտալ տարբեր համընկնումների տերշման, որը նաև հիշեցնում է, որ բառը սնոտի ապաշտություն, ինքնին ցույց է տալիս երևույթի էությունը, պաշտել դատարկ բանի։ Մարդը պետք է իր կյանքը լցնի ոչ թե դատարկ պաշտամունքներով, այլ իր կյանքը պետք է լցնի իրական ճշմարտությունով, Աստծով։ Եթե մարդու մեջ դատարկություն է, չկա Աստված, բնականաբար ինչ ասես, այնտեղ կարող է տեղ գտնել։ Հիշեցնենք, որ ուրբաթ 13-ը վատորե համարվում Միջնադարյան Տամպլինների ջարդի պատճառով լեգենդի համաձայն 1307 թվականի հոկտեմբերի 13-ին Ֆրանսիայի թագավոր Ֆիլիպ 4-րդը հրամայում է ձերբակալել տաճարականների միաբանության անդամներին, նրանց աճող ազդեցությունն ու հարստությունը Վատիկանը դիտում է որպես սպառնալիք։